Վաղ առավոտյան Գյումրիի կենտրոնական հրապարակում արցախցիներն էին հավաքվել։ Տուն վերադարձի տրամադրություններով պայմանավորված իրարանցում էր։ Ստուգում էին ամեն ինչ, վերցրել են թե ոչ, ճամպրուկներն արդյոք կտեղավորվեն ավտոբուսում։ Երկու ամիս է Գյումրիում էին ապրում, հիմա ճամպրուկները կապել են, տուն են շտապում։ Արցախ վերադարձողների մեծ մասը ստեփանակերտցիներ են։ Արցախի մայրաքաղաքը վերադարձել է խաղաղ կյանքին։ Մենք ստեփանակերտից ենք, գնում ենք մեր տուն։ Մեր տուն ունենք այնտեղ, չեն խփել, ոչմ տեղը տեղին ալի։ Եկել ենք սեպտեմբերի 27-ին, վերադառնում ենք հիմա։ Սումգայիթը փախալում եկա, Ղարաբաղ 4 գրիվում տեսա ուշը։ Հա, էլեկնում։ Հողը պաշտպանելու են ապրելով ու շենացնելով, սա է արցախցիների համոզմունքը։ Հայաստանում գտնվելու առաջին օրից սպասում էին վերադարձին դեպի Արցախ։ Շատերի տները կանգուն են, բացի Ստեփանակերտից, Գյումրիից այսօր տուն էին վերադառնում Ասկերանի ու Մարտակերտի շրջանների բնակիչները։ Թողեք, չի կարա, թողեք, չի դառնում, չի դառնում։ Ինչքան հիաստափեք, ինչքան վախվեք, էլի մեր հողը ձգքում են, գնում են։ Պայնչանը, պետք է պաշտպանենք մեր հողը։ Ադրբեջանցի ինչ պիտեն, խաղապահում է մոտ, չէ վախը։ Մայլյաների ընտանիքը Հադրութի շրջանի Այգեստան գյուղից է, այնտեղ վերադառնալ չեն կարող։ Հադրութի շրջանը թշնամու վերահսկողության տակ է, ասում են արցախցին պետք է իր հողում ապրի։ Ժամանակավոր ապրելու են Ստեփանակերտում, բայց Հադրութ վերադառնալու համոզմունքով։ Գնում եմ Ստեփանակերտ, նեմ մնամ, առայժմ նեմ, տուն ճարեմ մնամ, հետո ասում Հադրութ ազատ են, լիճ մտն տուն ուղնի կերթա, տուն չեղնի, էլի տները որ քանդացնեն, լիճ էտամ իմ ծնդավարես էլի, մնամ իմ տանս, իմ հողում։ Այսօր փախստականների երկրորդ խումբը Գյումրիից վերադարձավ Արցախ։ Մի քանի օր առաջ 65, իսկ այսօր 58 արցախցի է տուն վերադարձել։ Շիրակի մարզ տեղափոխված Արցախի շատ քաղաքացիներ կան։ Մարզպետարանը հաշվառել է նրանց, որոնք վերադառնալու տեղ և ցանկություն ունեն։ Ցուցակագրվածների թվից է կախված Գյումրի Ստեփանակերտ ուղևորափոխադրումների պարբերականությունը։ Մարդիկ կա ցանկություն ունեն այսօր գնալու, մարդիկ կա երեք օր հետո է ուզում, մարդիկ կա մի շաբաթից տեսակ, որ ինչպես տեսակ նաև ունեն ուղեբերներ իրենց հետ և այս պահի պատրաստ ենք ժողովրդին տեղափոխել դեպի իրենց բնակավայր։ Գորիս Բերձոր ճանապարհով ապահոված է նաև արցախցիների անվտանգ տեղափոխությունը։ Տրանսպորտային միջոցների և տեղափոխվող քաղաքացիների տեղեկությունները փոխանցվում են տարածքային կառավարման նախարարություն և ռուս խաղաղապահ զորքերին։ Համապատասխան ցուցակցանքով, մարզպետի կողմից համապատասխան կրությունով, վավերացված կնիկով այդ ցուցակը նաև ուղարկվում է և հատուկ մենք ունենք տեղ, որտեղ տարածքային կառավարման նախարարություն այսօր շարժվելուց արդեն գիտեմ, որ այս համարանիշները, այս մեքենաները պետք է հասնեն մինչև Ստեփանակերտ, այդ ուղեկցում են ռուսական մեր խաղապարները դեպի Ստեփանակերտ։ Անասկնդրի նախորդ անգամ մեր տրանսպորտային միջոցները հասել են մինչև Ստեփանակերտ։ Գյումրիից Ստեփանակերտ ուղևորափոխադրումները կշարունակվեն այնքան ժամանակ, քանի դեռ կլինեն վերադառնալու ցանկություն ունեցող արցախցիներ։ Մինչ օրս Հայաստանից Արցախը վերադարձել 25,000-ից ավելի արցախցի։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։